Սրբվել։ Ես ուժեղ եմ, որովհետև սուրբ եմ և նրանն եմ։ Ա Պետրոս առաջի գլուխ 15-16 խոսքերում ասում է. «Այլ ձեզ կանչող Սուրբի պես դուք էլ սուրբ եղեք ձեր բոլոր վարքում, որովհետև գրված է. սուրբ եղեք, որովհետև ես սուրբ եմ։ Աստված սուրբ է, ուստի մենք սրբությամբ ենք վարվում։ Սրբությունը լավը լինելու ևս մեկ ձախողված փորձ չէ, դա հայտնություն է այն մասին, որ մենք նրանն ենք։ Սրբությունը հրաման է բոլոր նրանց համար, ովքեր հավաքվում են Սուրբ Աստծո առջև։ Մենք սուրբ պետք է լինենք, որովհետև նա սուրբ է։ Մեզ չեն խնդրում սրբությամբ վարվել կամ սուրբ տեսք ունենալ։ Մեզ առաջարկվում է սուրբ լինել։ Լինել ինչ-որ բան նշանակում է, որ այն դառնում է մեր էության մասը կամ կյանքի շարժիչ ուժը։ Մենք լցվում ենք և առաջնորդվում ենք նրա հոգով, որը սուրբ է, Սուրբ Հոգով։ Սրբությունը պետք է ազդի մեր անձնական փոխհարաբերությունների և սոցիալական վարքի վրա։ Մենք կարող ենք սրբությամբ վարվել, բայց չլինել սուրբ։ Մենք կարող ենք սուրբ տեսք ունենալ, բայց չլինել սուրբ։ Լինել ինչ-որ բան նշանակում է, որ դա մեր էությունն է։ Ինչ է նշանակում լինել սուրբ։ Այս խոսքը մեզ որոշակի հասկացողություն է տալիս Եփեսացիների 1:4-ը, ինչ որ ընտրեց մեզ նրանով աշխարհի ստեղծելուց առաջ, որ մենք սուրբ և անարատ լինենք նրա առաջ սիրով։ Նախքան ծնվելը մենք ընտրված էինք։ Մենք նրա մտքում էինք, նախքան նա կստեղծեր երկիրը։ Դու ընտրված էիր Աստծուց Քրիստոսում և նախասահմանված էիր լինելու սուրբ և անարատ։ Քանի որ Հիսուսը և սուրբ է, և անարատ, մենք նույնպես ժառանգում ենք նրա դիրքը Հոր առջև։ Քրիստոսից դուրս մենք օտար էինք թե նրա զորությանը, թե խոստումներին, բայց խաչի վրա վարագույրը երկու մասի պատռվեց։ Այն ամենը, ինչ հակառակ էր մեզ, գանվեց խաչին, և մենք մեկացանք Աստծու հետ։ Կողոսացիների 2:14։ Լինել սուրբ նշանակում է առանձնանալ հոգով, շնչով և մարմնով։ Եկեք աղոթենք։ Հայր, շնորհակալություն քո գերագույն զոհով ինձ սուրբ դարձնելու համար։ Դու սուրբ ես։ Թող այն ամենը, ինչ անում եմ սրբության մեջ, ինձ ավելի մոտեցնի քեզ։ Պարզ ասած, սուրբ նշանակում է լինել Նրանը։